Շնորհակալություն հարցս ուղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Երեք հայտնի դարձա, որ դուք հրաժարվել եք մասնակցել նոյեմբերի 23-ին Մինսկում կայանալիք հապկնիստին։ Հոկտեմբերի 12-ին չմեկնեցիք Բիշկեք մասնակցելու ԱՊՀ գագաթնաժողովին։ Բիշկեք չմեկնեց նաև արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նոյեմբերի 8-ին Մոսկվայում տեղի ունեցած ԱՊՀ ընտանգության խորհրդի քարտուղարների հերթական հանդիպման հրաժարվեց մասնակցել ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը։ ՀԱՊ պաշտպանության նախարարների խորհրդի նիստից էլ բացակայել է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Սրան զուգահեռ Հայաստանը հրաժարվել է ՀԱՊ գլխավոր քարտուղարի տեղակալի իր քվոտայից, ետ է կանչել ՀԱՊԿ-ում իր ներկայացուցչին, նորին չի նշանակել, հրաժարվել է Հայաստանում նախատեսված ՀԱՊ զորավարժություններից։ Շատ ուղիղ հարց եմ տալիս. Ինչ է այս ամենը նշանակում։ Ձեր այս քայլով արդյոք ՀԱՊԿ-ից դուրս գալու հող եք նախապատրաստում։ Եթե այո, ապա հստակ ձևակերպեք, թե լավ կամ վատ, բայց այդուհանդերձ հողի վրա գոյություն ունեցող անվտանգային համակարգը ինչ անվտանգային համակարգով եք պատրաստվում փոխել։ Եթե ոչ, ապա եթե չեք պատրաստվում դուրս գալ, ապա ճիշտ եմ հասկանում, որ ստացվում է, որ նեղացկոտ երեխայի ես քաղաքականությամբ եք որոշել ՀԱՊ կանդամներին և մասնավորապես Ռուսաստանին, այսպես ասած, խելքի բերել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ տիկին Խամոյան հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ եթե նույնիսկ ձեր հնչեցրած բառապաշարին բոլորին չկարողանամ արձագանքել, ինքնին որևէ լռություն չի նշանակում ձեր արած որևէ ձևակերպման հետ համաձայնության, կավլիցի մենք չենք պատրաստվում և մեր մտքում էլ չկա այդպիսի բան, և ես խորհուրդ կտայի ձեզ նման բառապաշար չօգտագործել, խելքի բերել որևէ մեկին, և ես կնախընտրեի ասել, որ մենք ոչ թե հրաժարվել ենք, մենք որոշում ենք կայացրել կոնկրետ այդ միջոցառումներին ներկա չգտնվել տարբեր պատճառներով։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի այն հատվածին, թե արդյոք ես որևէ բանի համար հող եմ նախապատրաստում, ես որևէ բանի համար հող չեմ նախապատրաստում, որովհետև այդ հողը կամ կա, կամ չկա, անկախ մեր նախապատրաստելուց։ Եվ տեսեք, դուք հարց տվեցիք նաև, թե ինչ անվտանգություն, եթե ես ճիշտ ընկալեցի կամ ճիշտ լսեցի, ինչ անվտանգության համակարգով ենք պատրաստվում աշխատել կամ ապահովել երկրի անվտանգությունը։ ՀԱՊԿ-ում տեղի ունեցող պրոցեսների հետ կապված և մեր դիրքորոշումների հետ կապված ամենակարևոր արձանագրումն այն է, որ ցավոք ՀԱՊԿ-ը ի հեճուկս իր ունեցած դե յուրե պարտադիր պարտավորությունների պատշաճ արձագանք չի տվել Հայաստանի անվտանգային մարտահրավերներին, և դա կրկնվել է մի քանի անգամ, և մենք ամենայն հարգանքով մեր բոլոր գործընկերների նկատմամբ մենք ուղղակի արձանագրում ենք, որ նաև մեր հանրության համար էլ հասկանալի չէ, թե ինչու ենք մենք ամեն անգամ գնում, նույն բաները կրկնում, նույն բաները ասում, չստանալով ոչ մի արձագանք, թողնում, հետ վերադառնում, հետո հաջորդ անգամ գնում, նույն բաները կրկնում, նույն կերպ հետ վերադառնում, չստանալով ոչ մի արձագանք։ Տեսեք, ամենամեծ ֆունդամենտալ պրոբլեմը այն է, որ դե յուրե ՀԱՊԿ-ը հավաքական անվտանգության կազմակերպությունը ըստ էության հրաժարվում է արձանագրել իր պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում, ինչը կարող է նշանակել, որ մենք այդ պայմաններում ուղղակի լուր մասնակցելով կարող ենք միանալ այն տրամաբանությանը, որը որևէ կերպ կասկածի տակ դնի Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Մենք մեծ նման բան թույլ տալ չենք կարող այն առումով, որ մենք նաև այսպիսի որոշումներ ենք կայացնում, որպեսզի նաև մեզ և ՀԱՊԿ-ին մտածելու ժամանակ տանք հետագա անելիքների մասին։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, ես շատ կարճ կարող էի արձագանքել և
Որն է ձեր քաղաքականությունը։ Դուք դժգոհ եք հապկից, հապկն իսկ դերին չեք գնում, բայց եւ ասում եք, որ հապկից չեք պատրաստվում դուրս գալ, չկա այն անվտանգային համակարգը, որով պատրաստում եք փոխել լավ թե վատ գործող անվտանգային համակարգը, դուք դժգոհում եք, որ հապկը քաղաքական գնահատական չի տվել Ադրբեջանի գործողություններին, բայց միևնույն ժամանակ նաև հրաժարվել եք, որ հապկը առաքելություն ուղարկի Հայաստանի Հանրապետություն, որն է մեր այսօր տարվող, վարվող քաղաքականությունը։ Այն դեպքում, երբ որ արևմուտք Ռուսաստան հարաբերությունների ակնհայտ սրացում է գնում, կողմերը իրար հետ պատերազմում են եւ պատերազմի ժամանակ դուք ակնհայտորեն ձեր քաղաքականությունը կողմերին դա է հուշում, վեկտոր եք փոխում։ Պատերազմի ժամանակ դուք ցանկանում եք մի խրամատից մյուսը վազել։ Այս արկածախնդրությունը Հայաստանի Հանրապետությանը որտեղ է տանելու։ Տիկին Խամոյան, տեսեք, դուք ասացիք, որ մենք հրաժարվել ենք, որ հապկա առաքելություն ուղարկի, մենք չենք հրաժարվել, որ հապկա առաքելություն ուղարկի, մենք ասել ենք, ուր եք ուղարկում առաքելությունը, որտեղ, ասվել է, որ Հայաստանի Հանրապետությունը, մենք ասել ենք, խնդրում ենք ցույց տվեք ձեր պատկերացրած Հայաստանի Հանրապետությունը, մեզ ցույց չի տրվել Հայաստանի Հանրապետությունը, մենք ենք ցույց տվել Հայաստանի Հանրապետությունը, ասել ենք, որ այս արձանագրումը պետք է արվի, ինչը հապկը չի արել, քանի դեռ չի արել, մենք չենք կարող նման առաքելություն ընդունել, որովհետև կստացվի, որ ահա Հայաստանի Հանրապետության լղոզված պատկերացումը մենք լեգիտիմացնում ենք եւ այդ պայմաններում նաեւ Ադրբեջանի ներխուժումներն ենք լեգիտիմացնում։ Մեր քաղաքականության մասին ես շատ հստակ հայտարարել եմ, մենք մեր անվտանգային հարաբերությունները դիվերսիֆիկացնում ենք, որովհետև մեր անվտանգային ոլորտում մեր գործընկերները, այդ թվում օրինակ օբյեկտիվ պատճառներով մենք չենք կարողանում զենք զինամթերք վաճառել, դա թափանցիկ բան է, սրա մասին մենք արդեն ուղիղ եւ բաց ենք խոսում։ Հիմա մենք իրենց ասում ենք, շատ լավ, մեզնից խնդրում եք չնեղանանք, բայց մենք պետքա նաեւ այլ անվտանգային գործընկերներ փնտրենք, եւ մենք փնտրում ենք եւ գտնում ենք այդ անվտանգային գործընկերներին, փորձում ենք ձեռք կնքել պայմանագրեր, ձեռք բերել ինչ որ սպառազինություն, ռազմական տեխնիկա, եւ այդ է մեր քաղաքականությունը։ Եթե դուք նկատի ունեք, թե ռազմավարական առումը որն է մեր քաղաքականությունը, մենք այդ քաղաքականության, որևէ քաղաքականության փոփոխության մասին չենք պատրաստվում հայտարարել, քանի դեռ չենք հայտարարել կամ որոշել լքել հապկը, որովհետև այդ դեպքում որոշակի դիսոնանս կառաջանա։ Շնորհակալ եմ։